Ամ բավականին կարգավորել է իր խաղը, 3 հանդիպումներում է լավ տպավորություն թողեց Օլիվերայի եւ առաջին հանդիպումներում Արատի թերևս ամենավառ ֆուտբոլիստը մտավ Տուգանայի հրապարակ Վարդան Շահատունին է։ Արատի ֆուտբոլիստները իհարկե հատվածաբար կփորձեն պրեսինգի դիմել, բայց շատ մեծ ռիսկերի չեն գնա, շատ լավ փոխանցում է Ալեշանդրե Օլիվերա եւ երաստում է գնդակը Ռոբերտ Դարպինյանը։ Հանդիպումներում Արատի տանգավոր է Իվան Դիաս եւ դարպասապահի աջակցություն չի ստանում ու այդպիսով կենտրոնում մնացած հատվածներում ազատ գոտիներ են առաջանում Սումալի Կարաքելյանին, Ալի Կարաքելյան եւ երաստում է գնդակը Վարդան Շահ, Սանա Գոմեշ փոխանցում եւ արված է կատարում Գոր Մալաքյան եւ Վարդան Շահատունի ամենավտանգավոր հարվածները կատարել Նոայի կազմում եւ առհասարակ նրա տեղաշարժը վատը չէ Սարգիս Շահին, Իգոր Պիկուշչակը, Օլիվերա Նոայի հակագրոհը, Օլիվերայի փոխանցումը ուժեղին արագությամբ գերազանցում է Ռոբերտ Հակոբյանին, Պրինս Օլիվերա եւ Իվան Դիաս, Մաղաքյանը, Մկոյանը կենտրոնական պաշտպանները Տուգանային հրապարակում են, չեղավ նույնիսկ հիմա դժվար է ասել Արատը, Մոնդրոյ Արարատ, տեսեք ինչպիսի անուններ կան այստեղ, Ռազմիկ Հակոբյան, Մկոյանն է մոտենում, Ռազմիկ Հակոբյան արված 0 հաշվով հաղթեց Ալաշկերտին ու գոլը խփեց ավելացված ժամանակում Չարլզ Մարկի Իկեչուկվուն, գոլի հեղինակ դարձավ, այսօր նա խաղադաշտում չհայտնվեց և շարունակում է նոյան սպառնալիքներ ստեղծել Շահինյան և հիշեցնեմ, սա Արատի 750-րդ հանդիպումն է Հայաստանի առաջնություններում, հոբելյանական խաղ եւ Արատը հաշվի առնելով այս ակումբի հարուստ պատմությունը ուղղակի պարտա